Պատերազմից հետո շատ հստակ հա երևաց պատկերը, որ մեր համանալիությունը այդ իրավիճակներում, այսինքն ճգնաժամային իրավիճակներում ինքը լուծումներ չի տալիս, չունի լուծումներ։ Այսինքն մենք հայտնվել էինք ճգնաժամի մեջ, որտեղ համանալիությունը ուղղակի որևէ գործառույթ, գործոն, որևէ աջակցություն չուներ այդ ուղությամբ։ Եվ մենք բազմաթիվ խնդիրների առաջ կանգնեցինք հենց այդ առումով։ Նախ ամենամեծ խնդիրը, որ համանալիության նույն օրը ձևավորումները եւ խորհրդարանը և նախագահի ընտրություններն էին։ Ինքը այդ առումով ստացվում է, տեսականորեն չէ զգացվում, բայց գործնականում կարծես ստացվում է միանձնյա իշխանություն երկրում, որովհետև հատկապես եթե բնականաբար իշխանությունն է ավելի շատ պարագային ձայներ հավաքում ունենում խորհրդարանը, եւ ստացվում է, որ խորհրդարան ուղղակի կատարողի դերակատարություն ունի եւ կատարում են բոլոր հրահանգները, ինչի չեցնում է նախագահ։ Եվ այս առումով չէ ստացվում դա ժողովրդավար երկրի կառավարի եւս ճգնաժամում հայտնված երկրի, իսկ մենք այդ վտանգը պիտի միշտ մեր աչքի առաջ ունենանք, որ կարգավորող մայր օրենք է։ Եվ պատերազմից հետո առաջինը հենց մեր քաղաքական ուժը այդպիսի առաջարկով հանդես եկավ, ինչ որտեղ նաև պահանջով, հորդորներով, չնայած որ հատկապես պատերազմից հետո շատերն էին պնդում, որ այն իրավիճակում է Արցախը, որ ինչ համանալիություն պետք է դնել ու այսպես կտրուկ ինչ որ բաներ անել։ Իհարկե մենք հենց ի սկզբանե դեմ ենք եղել դրան, որովհետև մենք 30 տարի շարունակ աշխարհին հանդես ենք եկել որպես կայացած հանրապետություն, իր պետական ինստիտուտներով, իր օրենքներով եւ առավել եւս ճգնաժամի մեջ նման գործելա ոճը կբերեր ընդհանրապես պետականության կորստին ու Արցախի վերացմանը։ Եվ այդ պատճառով թեկուզ եւ դա քնաջան աշխատանք էր, երկար աշխատանք էր, բայց մենք գնացինք այդ ճանապարհով եւ ստեղծվեց նախ հայեցակարգային հանձնաժողով, այնուհետեւ գրվեց համանալիությունը, արվեցին բավականին քննարկումներ եւ խորհրդարանական եւ արտախորհրդարանական ուժերի հետ եւ հանրային քննարկումներ են եղել։ Հիմա եկել է ժամանակը հայեցակարգի, որ պիտի արդեն նախագահը հրաման ստորագրի հանրաքվեի անցկացման վերաբերյալ։ Այս համանալիությունը ինչով է տարբերվելու նախորդից, որ նախորդը որևէ մոդելի չէր պատկանում, դա անհայտ ինչ-որ մոդելի, ինչ-որ անիմաստ ու անհասկանալի ձևակերպումներով համանալիություն էր հրամցել, եւ այսինքն ինքը գործնականում կիրառելի չէր։ Հիմա արդեն այդ փոփոխությունները նաեւ գրվել են այն իրավիճակների ժամանակ, որում մենք ենք հայտնված եղել, այսինքն իրենք գործնականում կիրառում ունեցող համանալիությունը լինելու եւ նաեւ կառանձնանալ նախագահի ինստիտուտը խորհրդարանից, եւ բավականին շատ ինքը գործնականում արդեն կիրառելի կլինի։ Եվ շուտով պիտի արդեն նախագահը հրամանակի ստորագրի, որով կնշանակվի հանրաքվեի օրը եւ հանրաքվե կանցկացվի համանալիությունը։ Կոնկրետ այսպես իրավիճակի վերաբերյալ համանալիություն է, այնպիսի իրավիճակի, որում Արցախը միշտ կամ իսկ գտնվում է։ Այսինքն մենք մեզ նման շռայլություն թույլ տալու, որը մեր նախորդ համանալիությունն է, մենք դրա իրավունքը պարտապես չունենք։ Եվ այո, ինքը այդ ինստիտուտները եւ նախագահի եւ խորհրդարանը իրենք արդեն յուրաքանչյուրը իրենց տեղում են գտնվելու այս համանալիությամբ, եւ այլևս չի լինի այդպես, որ ինչ-որ փոխկապակցված կառույց կդառնան իրար, եւ հստակ յուրաքանչյուրը իր գործառույթներով իրականացնի երկրի կառավարումը, եւ նաեւ ճգնաժամում հայտնված իրավիճակներում, որում նաեւ հիմա ենք մենք, ինքը կունենա իր հստակ լուծումները։ Արդեն իսկ պիտի, հա, կամ մոտ օրերս, հա, մենք պիտի սպասենք այդ ժամանակի ստորագրությանը, որովհետև հայեցակարգային հանձնաժողով օգտվել ենք նաև հստակ այդ ժամկետներն էլ ունի նշած, որը ինչ հերթականությամբ է լինելու։ Արդեն նախագահի հրամանով պարտ կլինի կոնկրետ օրը, երբ է հանրաքվեն տեղի ունենալու։